Մերոնք գետը կայքի եթերում ես շարունակում եմ։ Մերոնք շարքը բարևձեզ։ Վերջին հաղորդման ժամանակ անդրադարձա Նիկոլ Փաշինյանի հարցազրույցին համահունչ թերթին La Repubblica իտալական, այսպես ասած, հա, թերթին, եւ ասացի, որ վերջապես հնչեցված հարցերը գետային էին եւ այո, Հայաստանը իր արժանապատվության պահանջը պիտի ունենա ռուսներից։ Սա գիտեք ոնց, կարծես մարդուն տրորում են, հայհոյում են, մայր են հայհոյում, երեխա են պղծում, այդ մարդը նորից իրեն ապուշի տեղ է դնում, հանուն ինչի, էլ մեռնելուց հետո ինչպես ասում են, խրխրալաս, որն է։ Ահա, այսպիսի հարցադրումներ և ուրեմն խառնվեց իրար, այսինքն ոչ թե իմ հաղորդումից հետո, բայց այդ հարցադրումից հետո, որին ես անդրադարձա, սկսեցին ռուսական կողմից իհարկե արդեն խոսքային կրակոցներ, ստորագույն հայտարարություններ Հայաստանի ղեկավարության հանդեպ եւ այլն եւ այլն։ Ինչ ճիշտ հասկացեք, ոչ թե Հայաստանի ղեկավարությունը իմ աչքի լույսն է եւ նրանց ստորացնում են, այլ Հայաստանի ղեկավարությունը դա Հայաստանի ղեկավարությունն է, մեր ունեցած։ Եվ մեր ունեցածին հայհոյում են օտարները, կամ անպարկեշտ են պահում, կամ անհարգալից, կամ այսպես ասած մանիպուլյացիա անում, թե տեսեք Հայաստանի իշխանությունն էր մեղավոր, որ Արցախում այսպես եղավ, ես չեմ կարողանում հանգիստ նստել եւ ասում եմ, որ ոչ, Հայաստանի ղեկավարությունը չէր մեղավոր։ Մեղավոր էր Ռուսաստանը, ռուսական էլիտան, ովքեր Հայաստանը դարձրեցին մանրադրամ։ Իրենց համար Հայաստանը ընդամենը այսպես ասած գումար է, որով պիտի վճարեն ադրբեջանցիքին կամ թուրքերին։ Սա է ռուսական քաղաքականությունը, ցավոք սրտի, եւ մի քիչ որ պատմությանը հետ գնանք, կտեսնենք, թե երբեմն եւ որտեղ են մեզ հարգել։ 90-ական թվականներին մի ուրեմն Իջևանում կամ Դիլիջանում Բաբկեն Արարքցյանին հարց տվեցին, քանի որ սովոր էինք, որ այսպես ասած խորհրդային միություն, մոսկովյան հեռուստաընկերություն, բան, մի ծերունի ասաց, բա մեր մասին չեն խոսում, են Մոսկվայից։ Բաբկեն Արարքցյանն ասաց, ավելի լավ չի, որ չեն խոսում, ինչու պիտի խոսեն, որ այդ ինչ ա եղել, որ գնում էինք մեր եսը պաշտպանելու ճանապարհով։ Ավելին ասեմ, 90-ականներին ռուսները նորից թուրքերի կողմն էին, նորից կոլցո օպերացիաներ էին անում, բայց մենք կռվեցինք, մենք պաշտպանեցինք մեր իրավունքները եւ ուզեն չուզեն մեզ հետ նստեցին հաշվի։ Այլ խնդիր էր շարունակությունը, այլ խնդիր էր շարունակությունը, երբ արդեն եկան Պուտինյան իշխանությունները ու որոշեցին, որ լավ, այս հայերը, հա, լավ, բայց չէ, սրանք ինքնուրույնություն ունեն, այդ ինքնուրույնությունը պետք է ամորձատել, մեղմ ասած։ Վերջին մոհիկանը Վազգեն Սարգսյանն էր, պետք էր վերացնել Վազգեն Սարգսյանին եւ մյուսներին, Կարեն Դեմիրճանին եւ այլն եւ այլն, ինչը հաջողությամբ ավարտվեց դաշնակցական Նաիրի Հունանյանի օպերացիայի արդյունքում ճակերտների մեջ։ Դրանից հետո գտան երկու թշվառական, Քոչարյան Ռոբերտ եւ Սերժիկ Սարգսյան, եւ Հայաստանը դարձավ ռուսական ծայրահեղ գավառի, գավառապետերի ցածր մակարդակով, այսպես ասած, կառավարվող մի երկիր։ Ինչպես ասենք, այն աստիճան, որ հիմա երբ Հայաստանն ասում է, բայց չէ, որ դուք ասել եք, ասում են, այ լագոդեն այդ կտրի։ Բարոբիկի վախտեն չէր, երբ ասում էինք, գալիս էիք, դուք, այսպես ասած, անգամ մարմնավաճառի գին չէինք տալիս քեզ, ձեզ ինչ ուզում, այդ էլ անում էինք։ Սա դարձավ Հայաստանը այդ թշվառականների ձեռամբ, և սա փաստ է։ Հիմի ոչ թե ընտրության, այլ դժվարին օրերի առաջ են կանգնած կամ կանգնելու։ Ինչ է լինելու։ Ռուսաստանը պիտի փորձի ճնշումներ բանեցնել, իսկ մենք գիտենք ինչպես է ճնշումներ բանեցնում։ Փակում է գազը, կտրում է լույսը, այսպես։ Տեսեք, Ռուսաստանը անգամ Լաչինի միջանցքում կանգնած աշխարհին հացահատիկ է, չէ՞, վաճառում, այդ աֆրիկյան երկրներին ասում է, այ այդ հացահատիկը բա մարդասիրական է, բա շան որդիք, մարդասիրական չի, Արցախ հաց տարեք, այդ էլ ձեր ձեռքն է, վերցրեք ու տարեք, հետո պիտի դես բան ասի, բայց չէ, Ռուսաստանն ուզում է վերջնական ծնկի բերել Հայաստանին, և ուրեմն
Ադրբեջանի հետ իրենց ծրագրերն իրականացնել։ Նա հարուստ է, գազ ունի, նավթ ունի, պետք է։ Էլ Հայաստանն իրենց պետք չի։ Մոռացեք այն արժեքների մասին, որ ասում են, «Վայ, մենք հին ազգ ենք, մենք միակ, այսպես ասած, հենարանն ենք Ռուսաստանում այստեղ, քանի որ այդ թուրքալեզու երկրները եւ այլն, այլ չէ, չկա այդպիսի բան»։ Այդ մենք ենք մեզ համար հեքիաթ սարքել։ Ռուսաստանն ունի իր շահերը, իր շահերի մեջ Հայաստանը կա այնքանով, որքանով։ Բայց երբ Հայաստանը հանկարծ բարձրաձայնեց այդ մասին, էլ Զախարովա, էլ չգիտեմ, այնտեղ ասում են Ռուսաստանում ապրող հայեր կան, ասում են, «Վերջ, մեզ էս ստեղից կքշեն, այդ ոնց ենք ձեզ պահում»։ Այսինքն Ռուսաստանը այն երկիրն է, որտեղ կարող են քշել։ Ինքնաքշվեք ժամանակին, գնացեք այլ երկրներ, եթե ձեզ Հայաստանը պետք չի, ապրեք Ամերիկաներում, բանում, գոնե ձեր կապիտալը պաշտպանած կլինեք, եւ ձեզ չեն քշի, կներեք։ Այլ երկ չկա, բայց Հայաստանը իր արժանապատվության կռիվը պիտի տա։ Ես չգիտեմ, ես նախորդ անգամ ասացի, եթե Նիկոլ Փաշինյանն այսքանն ասում է, դա նշանակում է, այսպես ասած, ամբարած մի բան ունի, մի հույս ունի, քանզի դատարկ ձեռքով մեխին չեն տալիս։ Դրանով այդ մեխը ընդամենը քո ձեռքն է վնասելու, մենք պիտի պատրաստ լինենք մեր պաշտպանությունը, մեր արժանապատվության կռիվը տալու։ Այդ թվում նաև Ադրբեջանի հետ սահմանների խնդիրը լուծելու, եթե պետք է հետ հարվածելու, եթե պետք է առաջ գնալու, մենք պիտի այս ամենին պատրաստ լինենք։ Այլ ընտրանք չկա։ Այլ ընտրանքը ապրել ընտանիքի անդամներին, այսպես ասած, որպես հարեմացու մատուցել, ում կհանձնարարի քեզ Ռուսաստանը, ես այդպես կամ որևէ հայ մարդ նորմալ այդպես ապրել չի ուզում։ Մեր մտահոգությունը մեկն է, մեր իշխանությունները հասկանան, եւ այն զողողությունը, որ մեր ուսերին է ընկնելու այս պայքարի արդյունքում, քանզի 80-ականներին էլի մեր ժողովրդի ուսերին մնաց այդ պայքարի արդյունքում, մենք հաղթեցինք։ Ցավոք սրտի հետագան այսպես Քոչարանա Սերժախառը, Դաշնակախառը, այսպես հարամեցին ամեն ինչ, մեզ ավելի ստորացրին, մեր հզորությունը զրոացրին եւ ուրեմն այսօր նորից կանգնած ենք հերթական անգամ ապացուցելու, որ մենք մարդ ենք, որ մենք երկիր ենք սիրում, որ մենք հարգանք ենք պահանջում, որ մենք ձեզ հարգել ենք, որ շանվորդիք այդ մեծ պատերազմին մենք, այսպես ասած, մարշալներ ու սովետական միության հերոսներ ենք տվել, որ դուք նորից կանգնել եք բոլոր նրանց կողքին, ովքեր պատերազմի տարիներին խուսափել են, փախել են, թիկունքից խփել են, պատրաստ էին հարձակվել այս կողմից խորհրդային միության վրա, բայց դուք ռուսներ, ռուսական իշխանություն էլիտա, ձեզ խոզի պես եք պահում, խոզ եք դուք, կեղտոտ խոզեր, դուք ուղղորդում եք Ռուսաստանը այն ուղղությամբ, որով չպիտի ուղղորդեիք, դուք ուտող ուրացող եք, դուք ընկեր չեք։ Սա դառն իրականություն։ Հիմա մենք ինչով ենք գնում, ինչ ունենք մեր պայքարի մեջ, էլի դժվար վիճակ։ Ունենք կաթողիկոսը, գրողը տարի, ով, այսպես ասած, համայն հայությանը միավորման կոչ է անում, իբր թե, բայց գնում է ռուսական ցարի ձեռքից վերցնում այն շքանշանը, որին, չգիտեմ, ես իմ շանվազի չէի կապի այդ շքանշանը, այն ինչ կաթողիկոսը ստացավ։ Ինչու? Ինձ համար վիրավորական էր, իմ ազգի զավակների կոտորածը կազմակերպած Ռուսաստանի թագավորից վերցնել որևէ շքանշան, դա հոգևոր հովիվ չի, նույնիսկ ախոր չի կարելի վստահել այսպիսի կաթողիկոսին, բայց սրանք են ներքին աղբն են, որ պիտի փորձեն խառնել վաղվա համար, որ առանց ցարի, առանց Ռուսաստանի Հայաստան չկա։ Այսպիսի Հայաստան, որ ուզում են ռուսները, էլի չկա։ Մենք պիտի գոտե պնդվենք։ Նույնը այն մնացած մարդիկ, ովքեր կանգնելու են այդ հին գործակալները, Հազարուհի փոստանջանախառը եւ այլն, եւ այլն, եւ այլն, գալու են ու կանգնեն ասպարեզում, ասեն, «Աման, դուք կործանում եք Հայաստանը»։ Չէ, Հայաստանը չենք, Հայաստանը արժանապատվության կռիվ պիտի ամեն մարդ իր տան մեջ, իր կյանքում, եթե իր արժանապատվության կռիվը չտվեց, եթե իր արժանապատվությունը չպահեց, այդ մարդու տունը, այսպես ասած, հարեմ է դառնում։ Մենք Հայաստանը հարեմ դարձնելու իրավունք չունենք։ Ինձ իրավապահ հարցեր են տալիս, գրում են, ասում են, «Լավ, պարոն Սարգսյան, բա ինչու են
այդ թափթփուկները ազատության մեջ։ Ինչու չի ձերբակալում Նիկոլ Փաշինյանը, ես էլ եմ ուզում արցնել։ Ինչքան պիտի նեին իմանեք։ Այս մարդիկ դրած ականհայտ անում են այն, որ Հայաստանը քանդել։ Որ ասեն, որ այ մենք էսպես էսպես այ ցարը մեր ախպերն է, լավ կլինի։ Ցարը ձեր ախպերն էր 30 տարի, ձեզ ապուշի տեղ դրեց, դուք էլ հայ ժողովրդին խապեցիք ստորաբար, լափեցիք ընդամենը։ Դուք ով եք։ Միևնույն ժամանակ մենք պիտի չմոռանանք, ասֆալտապատումից դնը էլի գործեր ունենք, ված չի այդ ասֆալտը, ված չի զարգացող Հայաստանը, բայց վճռում եք դատարանի որոշումն անգամ ձեր կադաստրի պետերը չեն իրականացնում, Նիկոլ Փաշինյանը։ Դասագրքերն անգամ եկեք ինձ բացատրեք, էլի, ինչպես կարող էր ուսումնական տարին սկսվել և դասագրքերը տպագրված չլինեին։ Ես չգիտեմ, այդ մշակույթի նախարարությունը, բացի սեփական սեռական օրգանը գովերգող որոշ բանաստեղծներին տեղ տալուց ուրիշ բան չի ուզում անի։ Ես չգիտեմ։ Ինձ նաև մեղադրում եմ, որ դուք հավատում եք Նիկոլի մանիպուլյացիաներին, Նիկոլը մեծ ստախոս է։ Այսօր ես որևէ մեկի մանիպուլյացիաներին չեմ հավատում։ Ես իրականությունն եմ ներկայացնում, ինչ կապ ունի։ Նիկոլը այստեղ ասել է, ճիշտ ասել եմ, լավ է սարել։ Այնտեղ տունտունիկ է խաղում, ասում եմ, հերիք ա, մի կադաստրի պետ էլ չես կարում սանձես, քու տեղակալը գործակալ ա, Մհեր Գրիգորյանը ստիպում ա, որ այս մարդիկ էսպես անեն, ու դու ոչինչ չես կարող ապա։ Չնայած կասկածում եմ, որ Մհեր Գրիգորյանը ռուսների կողմից է ուղարկած, Քոչարյանի մարդն է և ստիպված է Նիկոլ Փաշինյանը այնտեղ դեռ պահում դրան։ Բայց դա չի նշանակում, նրա ձեռքերը պիտի ամենտեղ հասնեն։ Ես չեմ ասում։ Առաջի հողատուն դուք չեք ասում, որ Քոչարյան Ռոբերտն է, դաշնակցականներն են իրաց ղեկավարությունը, Սերժիկ Սարգսյանն է, իրենց կողքը կանգնած են մարդկային խումբներ, ովքեր ամեն ինչ արեցին, որ ապականեն Հայաստանը, բարոյազրկեն, այդ չեք ասում, ասում եք Նիկոլն է։ Հիմի ես ինչ խղճով համաձայնվեմ ձեր հետ, որ այ Նիկոլը Խափեբա է ու մնացածը սրբեր են, չէ՞։ Օրեր առաջ, երբ արճակատում եղավ սահմանին, մեր արտադրության աթեստները գործ արեցին։ Տեսել եք 20 տարի, գիտեք ինչքան գիտնականներ են դիմել այդ քրչերին, որ լսեք, մենք կարող ենք սա անել, նա անել։ Սկսած տեսանելիության սարքերից, այդ տեպլավիզր կոչվածներից, վերջացրած աթեստներով, 20 տարի այդ երկու մարդանմանը երբևիցե որևէ բան արեցին այդ ուղղությամբ։ Պատերազմը սկսեց, տեսակ ինչ ունենք։ Այդ Իսկանդեր կոչվածն անգամ բերել էին կնոպկեն իրենց մոտ պահել, ձեռ էին առել մեզ։ Հիմա մենք պիտի մեր մեջքը ուղենք, այսօր ունենք այդ հնարավորությունը, այդ աթեսը, այսօր դժվար է, բայց այսօր գուցե նաև, այսպես ասած, 20-րդ դարի սկիզբը չի, մի քիչ ինտերնետի դար է, մի քիչ չգիտեմ, բայց միևնույնն է, որևէ մեկը կլինի Ֆրանսիան, կլինի Ամերիկան, կլինի, չգիտեմ, Ինդոնեզիան, Սիկտիվկարն ու Մոզամբիկը, մեզ չեն հարգելու, եթե մենք մեզ չենք հարգում։ Մենք այդ հարգանքի կռիվը դեռ չենք տվել։ Մի անգամ տվեցինք, ընկավ Շամբերը։ Հիմա մենք այդ հարգանքի կռիվը միջև չտանք, մենք պետություն, ինքնուրույնություն, ինքնասիրություն, առաջ նայելու լայն հնարավորություն չենք ունենալու։ Եվ դա առաջիկայում մենք կապացուցենք, կամ կանք, կամ չկանք, կամ պատրաստենք, կամ մեր համար, ինչպես այն ժամանակ հրաշալի հաղթանակի տարինները, այն երկու քրչի ճիգերով դարձավ խավարի տարիներ, ստի թե դա խավար էր, այ ողորմելիններ։ Ինչև է, այսպես իրական խավարից պիտի դուրս գանք, դուրս կգանք, լավ է, դուրս չենք գա, մենք որևէ մեկին մեղադրելու իրավունք չունենք, այսօր գնդակը ձեռնոց հնետված է, գնդակը խաղադաշտում է։ Այո, ազգի ճակատագիրը այն, որ որոշ մարդիկ իրենց թուտքից տառապողի պես պիտի ճղեն, ասեն, որ այ տեսեք, առանց Ռուսաստան են, Գեղամյան, Մեղամյաններ կային, էլի կան, ոնց որ քարշ են գալիս ասպարեզում,
Vai, aran Rusastan, sunt Rusastan, sus a pus vacharet, arțaha. Rusastan, tăcațuni. Zer, sin zgați muncnerie, hete va mut pahvat schivra. N-a zăzvele, hete vum zestes de loc. Bai, noriți, piti șaruna chec, nu-i bani, e șaruna cum. Ec. Hai, jurtă, Incne voroșelu, inșpes piti apri. Că voroșeg, capreng, azni, aznăvacan, ceșmarit, chiancov. Ce? Capreng, împes, inșpes, apreleng. Uvai mes, e depcum, iroc aia asta în cilini. Băieți, vă stai, mă meni și la velinelu. Că am dipec.